Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, մի քանի վարկյանից կմեկնարկի մեր ուղիղ եթերը, եթերը արդեն մեկնարկել է, կսկսի մեր թեմատիկ զրույցը, մեզ պետք է մի քանի վարկյան սպասել ոչ միայն մեզ այս պահին Facebook-ով դիտողներին միանալու համար, այլ նաև 168.am լրատվական կայքի YouTube-յան ալիքի մեր գործընկերներին ուղիղ հեռարձակումով մեզ միանալու համար։ Այսօրվա մեր թեմատիկ զրույցը ունի որոշակի հերատապություն և վերաբերվում է առավելապես մեր Արցախից եկած քույրերին, եղբայրներին, մեր բարեկամներին, հարազատներին, ընկերներին, որոնք թողել են իրենց տունը, տեղը, իրենց հայրենիքը, իրենց օջախ, իրենց աշխատանք, իրենց զբաղմունքը, ամեն ինչ, ինչ որ կերտել են, ստեղծել են դարերի ընթացքում, ընդամենը մի քանի օրում հայրենիքի գողի Նիկոլ Փաշինյանի հանցավոր գործողությունների հետևանքով։ Եվ ես այսօր կփորձեմ իմ խոսքը հիմնականում իհարկե հասցեագրված է մեր արցախահայությանը, բայց ոչ միայն։ Առաջին հասցեատերը նրանք են, և եթե կլինեն ձեր մեջ մարդիկ, ովքեր ունեն արցախահայ մեր բարեկամներից ընկերներ, խնդրում եմ այս տեսանյութերը նրանց տրամադրել, որպեսզի նրանց նույնպես այս ամեն ինչ առաջին հերթին հասանելի լինի։ Ես կխոսեմ այն մասին, թե ինչ իրավիճակում են հայտնվել մեր արցախահայերը, ովքեր են այդ իրավիճակի պատասխանատուները, ինչ արհեստական բողոքի գործողություններ տեղի ունեցան հոկտեմբերի 20-ին Երևանում Արցախի ներկայացության դիմաց։ Ուրեմն արցախահայությանը սպասվող ճակատագիրը, այսինքն իմ հնարավոր կանխատեսումները նրանց ապագայի, սոցիալական վիճակի, քաղաքական կարգավիճակի, քաղաքացիական կարգավիճակի հետ կապված, և Արցախի վտարանդի կառավարության հնարավոր ֆունկցիոնալ գործունեությանը վերաբերող հարցերը։ Այսօրվա նյութը ես վերնագրել էի «Շանթ ու կրակ Ղարաբաղցի»։ Այս խոսքերով ավարտվում է Ալեքսեյ Հեքիմյանի և Հրաչա Բեգլարյանի գեղեցիկ երգը արցախցիների մասին, թե որը մենք մեծ սիրով, մեծ տրամադրությամբ երգում ենք և այս տրամադրություն ստեղծող զգացողություններ ենք ունենում ամեն անգամ լսելուց, բայց հիմա ցավոք սրտի, ինչպես այս երգը, այնպես էլ Արցախին վերաբերող ամեն ինչ մեր մոտ լրիվ այլ հակասական զգացողություններ առաջացնում։ Եվ մենք մեր աչքով տեսնում ենք, թե ինչպես այս հայրենիքի գողը իր փոքրիկ հանցախմբով կարողացավ մեր մեջ փորձեց ամենայն դեպս այս պահի դրությամբ այս հաղթանակի զգացողությունները, այդ գեղեցիկ բարի զգացողությունները վերացնել սկի և վշտի, որովհետև դժվար է այլևս Արտաշատի մարզադպրոցում հարյուրավոր մահճակալներով տեսած արցախահայությանը, փողոցներում քնող, իրենց ընտանիքների հետ փախստականի պես տարբեր քաղաքներում օթևան փնտրող մեր հայրենակիցների, արցախցիների մասին այսպիսի գեղեցիկ երգերով զոնելով փառաբանել և գովաբանել։ Բայց ես հուսով եմ, որ այս իրավիճակը ժամանակավոր է և մենք կարող ենք բոլորս միասին, նաև մեր արցախահայության, մեր քույրերի եղբայրների հետ միասին, ինչպես դա արել ենք միշտ ժամանակի բոլոր ընթացներում, մեր միասնական ուժերով կանգնեցնել այս գահավիժումը, կանգնեցնել այս դժողքը և վերստին վերակերտել մեր հզոր միասնական պետականությունը Հայաստան և Արցախ միասնությամբ։ Այս հրատապ եթերի հիմնական պատճառներից մեկը, որ դա այս ժամանակաշրջանում ներկայացվեց, ես պլանավորել եմ այդ թեմայով խոսել, դա եղավ 2023 թվականի հոկտեմբերի 20-ին Երևանում Արցախի ներկայացության դեմ տեղի ունեցած աղմկահարույց միջադեպը, որը ակնհայտորեն ուղղված էր Արցախի այս պահին գործող նախագահ Սամվել Շահրամանյանի դեմ, ակնհայտ անձնավորված գործողություն էր։ Եվ մի բան պարզ էր, որ մարդիկ, ովքեր գնացել էին Արցախի ներկայացություն, դա ինքնաբուխ հավաք չէր, դա խիստ կազմակերպված էր, նախապես իմացել էին, որ օրը, որ ժամին են գնում ընդեղ, մարդիկ, ովքեր մասնակցում էին դրան, հստակ ուղղորդված էին, նույն գաղափարները կրող, նույն տեսակետները հայտնող,
Եվ ի՞նչն էր հետաքրքիր, որ լրագրողները նրանց որ խոսեցնում էին, բոլորը առանց բացառության ձեռնպահ էին մնում Հայաստանի իշխանությունների հասցեին որևէ պահանջներ ներկայացնելուց, որևէ քննադատական խոսք հնչեցնելուց, առավել ևս Նիկոլ Փաշինյանի վերաբերյալ որևէ բան ասելուց. Եվ սա առավել քան տարօրինակ է, որովհետև ցանկացած գիտակից մարդ, առավել ևս Արցախում ապրող մեր հայրենակիցները պետք է հասկանան, թե իրենց դժբախտության գլխավոր պատճառը, գլխավոր մեղավորը ով է հանդիսանում. Եվ հիմա ասենք գնացել են Սամվել Շահրամանյանից, ի՞նչ են պահանջում. Սամվել Շահրամանյանը հիմա մյուս Արցախի հայերից բարձրացակապես չի տարբերվում. Մի փախստական իրենք են, մի փախստական Սամվել Շահրամանյանը. Ասենք հիմա որ Սամվել Շահրամանյանին իրենց թեկուզ սոցիալական վիճակի հետ կապված պահանջներ են ներկայացնում, մտածում են, որ նա դա ոնց պիտի իրականացնի, եթե Հայաստանի կառավարությունը սառեցրել է Արցախի կառավարության ամբողջ ֆինանսական միջոցները, անգամ վերջնական մնացորդ հանդիսացող 3,100,000,000 դրամը սառեցված է հաշիվների վրա, եւ ամբողջ, եթե սոցիալական որևէ աջակցություն կա, տրամադրում են կամ Հայաստանի մյուս քաղաքացիները, կազմակերպությունները, ինչը մեծամասնությունը, կամ որոշակի նյութական աջակցություն, սոցիալական աջակցություն տրամադրում է Հայաստանի կառավարությունը. Հիմա եթե դահանողը Հայաստանի կառավարությունը, գնացել եք Սամվել Շահրամանյանից, ի՞նչ եք պահանջում. Ակնհայտ է, որ այդ պահանջը որևէ բովանդակություն չունի եւ ամենայն հավանականությամբ հրահրված էր եւ կազմակերպված էր հենց Հայաստանի իշխանությունների կողմից, Նիկոլ Փաշինյանի կողմից, որը նույնիսկ չշնորհավորեց ժամանակին Սամվել Շահրամանյանին ընտրվելու կապակցությամբ, ակնացույց տալով իր բացասական վերաբերմունքը Արցախում այդ պահին ընթացող գործընթացների վերաբերյալ, իր նվիրվածությունը, հավատարմությունը վերահաստատեց Արայիկ Հարությունյանին, որը իր ադրբեջանա-թուրքական հեղափոխության մասնակիցներից է, իր դաշնակից է, եւ Արայիկ Հարությունյանի միջոցով էր կարողացել կործանել եւ վերջնական տապալման հասցնել Արցախը. Եվ հիմա այդ անմիտ մեղադրանքները, որոնք որ ներկայացվում են Սամվել Շահրամանյանի հասցեին, նրանք որևէ հիմք չունեն. Եվ հետաքրքիր է նաև, թե երբ տեղ ունեցավ այս իրադարձությունները, դա եղավ հենց այն ժամանակ, երբ որ առարկայական խոսակցության տիրույթ տեղափոխվեցին, հանրային քննարկման տիրույթ տեղափոխվեցին Արցախի վտարանդի կառավարություն ձևավորելու, նրանց ֆունկցիոնալ գործունեությունն ապահովելու վերաբերյալ հարցադրումները, քննարկումները, այսինքն հենց այդ ժամանակ Նիկոլ Փաշինյանը որոշեց կազմակերպել նման ակցիա Արցախի ներկայացության դիմաց, եւ ենթադրությունը, որ դա Նիկոլ Փաշինյանը կազմակերպել, հաստատում են նաեւ շատ այլ արցախցիներ, որ դա արվել է հիմնականում Սամվել Բաբայանի միջոցով, իսկ Սամվել Բաբայանը ակնհայտորեն Նիկոլ Փաշինյանի դաշնակիցն է, նրա ազդեցության տակ գտնվող գործիչ, եւ ակնհայտ է նրա դերակատարումը այս հարցում. Այսօր քիչ առաջ համացանցում լայնորեն տեղեկություններ տարածվեցին Սամվել Բաբայանի, Անդրանիկ Քոչարյանի եւ Գուրգեն Արսենյանի համատեղ զբոսանքներից լաջերմ դրամատրությամբ ասես մթնոլորտում զրույցով Երևանի փողոցներում զբոսնելիս. Հիմա փորձենք հասկանալ, ասենք իսկ ո՞րն է Սամվել Շահրամանյանի մեղքը։ Հիմա փորձում են սրանք անազնվորեն ասել, որ այն իրադարձությունները, որոնք Արցախում կատարվել, այս 10 օրվա կառավարության մեղքով է եղել։ Սա անազնիվ վերաբերմունք է, ով էլ լիներ այդ իրավիճակում, նախ պետք է հասկանալ, թե ինչ հանգամանքներում է հրաժարական տվել Արայիկ Հարությունյանը։ Արայիկ Հարությունյանը հրաժարական է ներկայացրել Իլհամ Ալիևի պահանջով, ինչպես որ Իլհամ Ալիևի պահանջով այս տարվա հունվարին պաշտոնից ազատեց Ռուբեն Վարդանյանին Մյունխենի անվտանգության համաժողովի ժամանակ, Իլհամ Ալիև ասաց, որի ներկա էր նաև Նիկոլ Փաշինյանը, Իլհամ Ալիևն ասաց, որ Ռուբեն Վարդանյանը պետք է ազատվի պետնախարարի պաշտոնից, Արայիկ Հարությունյանը անմիջապես նրան ազատեց այդ պաշտոնից։ Հետո էլ նայեք, հիմա ես մի քանի մեջբերումներ ունեմ, ուրեմն սպասեք, որտեղ էի դա գրել, Իլհամ Ալիևի մտքերից, խնդրեմ, 2021 թվականի սեպտեմբերի 27-ին Լեռնային Ղարաբաղի հակամարտությունը ավարտված է, Լեռնային Ղարաբաղի տարածքային միավոր Ադրբեջանի տարածքում այլևս գոյություն չունի, ասել է Իլհամ Ալիևը։ Իսկ 2023 թվականի մայիսի 28-ին Իլհամ Ալիևը ասել է հետևյալը.
Qarabağı hayırlıç pahancılı Lutsarel ancatogakan karrusnere yev yentarkvel Azerbaycani orenknerin. Ays pahancıları katalu depkum aporini kazmavurumneri paştunatar anzin karogen hamanelman huys unenal havelele Azerbaycani ghekavar. Sayl asela 2023 tvakani mayisi 28-in. Aysinken Arayik Harutyunyanə yete piti paştonan karver kam hrajarakan tar Artsakhes vichakum dnelu hamar. Ապա նա պետք է դաներ 2020 թվականի նոյեմբերի 10-ին կամ դրանից հետո։ Բայց նա շարունակել է պաշտոնավարել կատարել Նիկոլ Փաշինյանի պահանջները, ինչի հետևանքով Արցախը հայտնվել էր արդեն շրջափակման մեջ 2022 թվականի դեկտեմբերի 12-ից, արդեն Նիկոլ Փաշինյանի հայտարարություններից հետո Արցախում սահմանին տեղադրված ադրբեջանական անցակետ լիարժեք շրջափակում հայտնվեց, Արցախը զրկվեց գազամատակարարումից, էլեկտրամատակարարումից եւ այլն, եւ այդ ժամանակ նոր Արայիկ Հարությունյանը հրաժարական տվեց, հույս ունենալով, որ նա կօգտվի այս Իլհամ Ալիևի առաջարկած համաներումից, բայց Իլհամ Ալիևը միամիտ չի, որ նա բոլորին համաներման ենթարկի, եւ Արայիկ Հարությունյանը հիմա գտնվում է ադրբեջանական բանտում Արցախի մյուս նախագահների եւ ռազմաքաղաքական իշխանության ներկայացուցիչների հետ միասին։ Եվ պարզ է, որ Արայիկ Հարությունյանի հրաժարականից հետո ինչ պիտի լիներ, ինչ որ մեկը պիտի լիներ Արցախում նախագահ, եւ նա ով որ ընտրվեց Արցախի նախագահ, ընդամենը նրա արջեւ կար ժամանակ հետո մի բան հաջողվեց, մեկ ռուսական բեռնատարով մարդասիրական օգնություն հասնել Արցախ, ակնհայտ է, որ դա եղել է այնտեղ ռուսական խաղապահ զորամիավորման հրամանատարության աջակցությամբ, եւ Ալիևը տեսնելով, որ Արցախի այս նոր իշխանությունները ռուսական կողմի հետ կարողանում են կոնտակտներ ձևավորել, ինչը ակնհայտորեն չի ստացվում Արայիկ Հարությունյանի պարագայում, արդեն անհանգստություն ունեցան, որ այս գործընթացը կարող է այլ հունով գնա, միանգամից ամսի 19-ին հարձակվեցին Արցախի վրա։ Իսկ ինչ եղավ Արցախի վրա հարձակման դեպքում? Հայաստանը ոչ մի աջակցություն չցուցաբերեց Արցախին, ինչը Իլհամ Ալիևի կողմից շատ բարձր գնահատվեց, եւ մարդիկ հասկացան, որ եթե իրենք մնացել են շրջափակման մեջ, լավ ասենք թե մարտեր մղեցին, իդեպ շատ դաժան մարտեր են եղել նաեւ, չնայած մեծ կորուստներ են պատճառել մեր Արցախի պաշտպանության բանակի զինվորականները, նաև ցավոք մեր կողմից են եղել զոհեր, բայց ինչքան պետք է դա շարունակվի, եթե զորքը մատակարարում չունի, շրջափակման մեջ է, ժողովուրդը ընդ է ոչ դիզվառելիք ունի, ոչ ուտելիք ունի, ոչ ինչպես կարող են դիմադրել, ակնհայտ ընդ է բնաջնջում էր սպասում, եւ որ տեսան, որ Հայաստանից աջակցություն չունեն, զենքը վայր դրեցին, եւ Նիկոլ Փաշինյանի պահանջով մի քանի օրում ամբողջ Արցախը հայտապվեց։ Սա է իրողությունը։ Հիմա այս պարագայում, այս ամբողջ շարքը, այսինքն 2018 թվականից մինչև հիմա Նիկոլ Փաշինյանի գործողությունները ոչ մեկը չի ուզում քննարկի, Սամվել Շահրամանյանը կամ ազգային ժողովի պատգամավորները, որ նրանք Արայիկ Հարությունյանի հրաժարականից հետո փորձել են Արցախում իշխանություն ձևավորել, դարձել են մեղավոր, այսինքն ոչ կարելի է այդպես անմիտ գաղափարներ առաջ մղել, կամ փորձում են ասել, որ այ եթե Սամվել Բաբայանը դառնար Արցախի նախագահ կամ նրա բանակցող, ապա այլ ձևով իրադարձներ դիզարգանար, իսկ ոչ պիտի դառնար։ Պարզ է, որ Սամվել Բաբայանը միշտ էլ հավակնություններ ունեցել է, եղել է նախագահի տեխնացու առաջադրել, իր կուսակցությունը ազգային ժողովի ընտրություններին է մասնակցել Արցախում, երկրորդ մեծ խմբակցությունն ազգային ժողովում, այդ վերջի շրջանում ասաց, որ հանրահավաք հրավիրեց Արցախում, գրեթե մարդ չմասնակցեց, ասաց, որ Արցախի նախագահի ընտրությունը կոչով դիմեց, որ արցախցիները հավաքվեն, ցույցանեն, թույլ չտան, որ դա տեղ ունենա, այսինքն այդ ամեն ինչը Նիկոլ Փաշինյանի ակնհայտ հրահրումներով փորձել է դա իրականացնել, բայց ասում է, տվեք ես բանակցեմ, ես արդեն իսկ ադրբեջանական կողմի հետ պայմանավորվածություններ ունեմ, որ ինքնավար մարզի կարգավիճակ ունեն Արցախ, բայց ո՞ւմ էս հիմարի տեղ դնում, այսինքն ո՞ւմ էդ պիտի բանակցես, դու Իլհամ Ալիևի ներկայացուցիչների հետ չէ պիտի բանակցես, Իլհամ Ալիևի ներկայացուցիչները պետք է պաշտպանեն Իլհամ Ալիևի տեսակետները, այսինքն այն տեսակետները, որը նա հնչեցրել է, ասենք սեպտեմբերի 27-ին, 21 թվի կամ 23 թվի մայիսի 28-ին, նա էլ ասում է, Արցախում ոչ մի հայ մարդ, ովքեր ուզում են մնան, բոլորը պետք է ենթարկվեն Ադրբեջանի սահմանադրությանը եւ օրենքներին, Արցախի հայերը չեն կարող ունենալ մեկ նիշ ավել արտոնություն, քան մյուս ազգային փոքրամասնությունները, որոնք ապրում են Ադրբեջանի տարածքում։ Իսկ եթե դա Ադրբեջանի նախագահի տեսակետն է, կարող է Ադրբեջանի նախագահի ներկայացուցիչը այլ տեսակետով քո հետ բանակցի։ Եթե նա ասում է, որ Լեռնային Ղարաբաղ որպես վարչատարածքային միավոր գոյություն չունի, դու ո՞նց էիր նրանց համոզելու, որ նրանք ինքնավար մարզի կարգավիճակն են Ղարաբաղը, ո՞ւմ ես հիմարի տեղ դնում։
Եթե այդ բանակցությունը թեղ Լեռնային Ղարաբաղի կարգավիճակ պիտի ունենա, հայերը այնտեղ ինչ իրավունքի իրացման ինչ հնարավորություն դրան, դա միջազգայինորեն ընդունված սկզբունքով ԵԱԿ Միսկի խմբի համանախագահության շրջանում այդ բանակցությունները կարավարի Նիկոլ Փաշինյանը։ Նիկոլ Փաշինյանը գնացել է Բրյուսելում 5 հանդիպում ա ունեցել Իլհամ Ալիևի Շարլ Միշելի հետ, հոկտեմբերի 6-ի փաստաթուղթը ստորագրել է, Ղարաբաղը տվել Ադրբեջանին քաշվել գրա։ Այդ դու ո՞նց ես հնարավոր համարում այդ բանակցությունները վարել, կամ ո՞ւմ ես հիմարի տեղ դնում, փորձում դնել։ Ակնհայտ է, որ սա իրենց համատեղ գործողությունների հետևանքն է, եւ Արցախում ապրող մարդիկ, ասենք, լավ, իմ ասածը չեն հասկանում, ուրիշի բացատրածը չեն հասկանում, իրենք իրենց տեսածն էլ չեն հասկանում, իրենք իրենց լսածն էլ չեն հասկանում, իսկ թե իրենք ինչ են տեսել եւ ինչ են լսել, եթե իրենք մոռացել են, սիրելի արցախցիներ, եթե դուք մոռացել եք, թե դուք ինչ եք տեսել եւ ինչ եք լսել, ես հիմա կփորձեմ ձեզ ներկայացնել փաստերով, ամսաթվերով եւ կոնկրետ պաշտոնական աղբյուրների ցեղումներով։ Այսպես 2018 թվականի մայիսի 8-ին վարչապետ ընտրվելու ժամանակ ազգային ժողովում ելույթ ունենալուց Նիկոլ Փաշինյանը ասել է հետևյալը. Մեջբերում եմ. Հայաստանի քաղաքացիության եւ հայ ժողովրդի վարկանիշն այսօր աշխարհում առավել բարձր է, քան երբևէ։ Հայաստանի Հանրապետության միջազգային հեղինակությունն այսօր առավել ծանրակշիռ է, քան երբևէ, եւ սա մի բացառիկ հնարավորություն է, որ մենք պետք է ծառայեցնենք մեր ժողովրդի, Հայաստանի Հանրապետության եւ Արցախի Հանրապետության շահերին, անշրջելի եւ անառարկելի դարձնենք Շուշիի ազատագրման եւ ընդհանրապես 90-ականներին մեր ժողովրդի մղած ազատագրական պայքարի արդյունքները։ Մոռացել էիք սա, որ ասել է Նիկոլ Փաշինյանը։ Շարունակում եմ, նույն օրը Նիկոլ Փաշինյանի ելույթից մեջբերում։ Եվ հիմա այս բարձր ամբյոնից, որպես Հայաստանի ժողովրդի կողմից առաջադրված վարչապետի թեկնածու, ուզում եմ սիրո եւ զորակցության ուղերձ հղել Արցախի Հանրապետությանը եւ նրա հերոսական ժողովրդին։ Սիրելի արցախցիներ, համոզված եղեք, որ Հայաստանում տեղի ունեցած սիրո եւ համերաշխության հեղափոխությունը ոչ միայն որևէ վտանգ չի պարունակում, այլև նորանոր հնարավորություններ է բացում Արցախի ժողովրդի եւ Արցախի պետականության համար։ Այս ուղերձով, սիրելի արցախցիներ, ոչ թե ես եմ ձեզ դիմել 2018 թվականի մայիսի 8-ին վարչապետ ընտրվելուց, այլ Նիկոլ Փաշինյանն է ձեզ դիմել եւ ձեզ հավաստիացրել է, որ իր վարչապետ ընտրվելը նոր հնարավորություններ է բացում Արցախի ժողովրդի եւ Արցախի պետականության համար։ Հիմա դուք շատ հանգիստ կարող եք համադրել ձեր որպես Արցախի ժողովրդի, ձեր տասնյակներով կերտած, ձեր այլյամ, ձեր սխրանքներով, ձեր քրտինքով ստեղծված Արցախի հանրապետության հիմիկվա վիճակը եւ իր տված խոստումը ձեզ։ Շարունակում եմ մեջբերել Նիկոլ Փաշինյանի ելույթից։ Սա համազգային եւ համաժողովրդական զարթոնքի բացառիկ ժամ է, եւ ինչպես 1988 թվականի համազգային շարժումը հանգեցրեց Արցախի դեֆակտո ինքնորոշմանը, հայկական հեղափոխության արդյունքը ի վերջո լինելու է Արցախի ինքնորոշման իրավունքի դե յուրե միջազգային ճանաչումը, այսօր առավել քան երբևէ մենք մոտ ենք այդ նպատակի իրագործմանը։ Այսինքն Նիկոլ Փաշինյանը, ձեզ սիրելի արցախցիներ, խոստացել էր, որ ինքը ձեր կերտած դեֆակտո անկախությունը դարձնելու է միջազգայինորեն ճանաչված դե յուրե անկախություն։ Հիմա դուք Նիկոլ Փաշինյանից պահանջներ ունեք իր խոստումները ձեր մասով կատարելա թե չէ։ Եվս մեկ մեջբերում, մի քանի մեջբերում այդօրվա ելույթից։ Ղարաբաղյան հիմնադրխնդրի խաղաղ միջազգային իրավունքի հիման վրա կարգավորման գործընթացում կարծրատիպերը մեզ համար պարտադիր չեն։ Կենսական է Արցախի ժողովրդի եւ իր ճակատագիրն ինքնուրույն որոշելու անկախտելի իրավունքի եւ դրա իրացման միջազգային ճանաչումը։ Ապահովելա ձեզ Նիկոլ Փաշինյանը այն խոստումը, որը հնչեցրել է ազգային ժողովի ամբյոնից։ Ասում է, նոր լիսկ պետք է հաղորդել Արցախի Հանրապետության միջազգային ճանաչման գործընթացին, որն աշխարհասփյուռ հայության գործունեության կարևորագույն կարևոր ուղղություններից պետք է դառնա։ Եվս մեկ մեջբերում։
Ես շնորհավորում եմ բոլորիս այսօրվա կապակցությամբ եւ մեզ մաղթում արդյունավետ աշխատանք հանուն Հայաստանի Հանրապետության եւ հանուն մեր քաղաքացիների բարօրության։ Թող Աստված պահպանի Հայաստանի Հանրապետությունը եւ Արցախի Հանրապետությունը։ Եվ ինչքան էլ Աստված փորձեց պահպանել Արցախի Հանրապետությունը, Սատանան ավելի զորեղ գտնվեց եւ կործանեց Արցախի Հանրապետությունը եւ հիմա էլ փորձում է կործանել Հայաստանի Հանրապետությունը։ Իսկ Սատանան այդ պահին կանգնած էր ազգային ժողովի ամբյոնում եւ ընտրվում էր վարչապետ։ Մինչև նրա հաջորդ օրվա ելույթներից մեջբերումներ անելը, ես մի ուշագրավ մեջբերում եմ պիտի անեմ։ Ազգային ժողովի պատգամավոր Հոյիդա խմբակցության ներկայացուցիչ Արմեն Ռոստոմյանի այդ օրվա ելույթից, որով նա Հոյիդա խմբակցության անունից պաշտպանում էր Նիկոլ Փաշինյանի թեկնածությունը վարչապետ ընտրվելու ժամանակ։ Նա իր խոսքում ասում է հետևյալը. «Մենք միասին էինք ազատագրեցինք Շուշին, միասին պետք է մնանք, որ պահպանենք Շուշին, հայկական եւ ոչ միայն Շուշին, այլ այսօր արդեն 42,000 կիլոմետր քառակուսի դարձած Նոր Հայաստանն ու Արցախը. Ոչ ոք չի ների մեզ, որ եթե սրանից մի բան պակասի»։ Այո, պարոն Ռուստամյան, մենք չենք կարող ձեզ ներել, առավել եւս նաեւ հիմա, երբ որ դուք շարունակելով մնալ պատգամավորներ մի ամբողջ խմբակցությունով 2022 թվականի օգոստոսի 2-ից իրավունք ունենալով անվստահություն հայտնել այդ նույն վարչապետին, որը հրաժարվել է իր նախանշած ծրագրերից եւ 42,000 քառակուսի կիլոմետր տարածքից փորձում է պահպանել 29,800 այլևս գոյություն չունեցող Հայաստանը, դա աններելի է։ Աններելի է նաև այսօրվա ձեր պահվածքը, ինչպես որ դժվար են ներել 2018 թվականի մայիսի 9-ի 8-ի կայացրած նաև ձեր որոշումը։ Վարչապետ ընտրվելու հաջորդ օրը մայիսի 9-ին Նիկոլ Փաշինյանը այցելել է Ստեփանակերտ։ Դա եղել է իր առաջի այցելությունը վարչապետի պաշտոնում։ Հիմա մեջբերում կառավարության կայքի վերնագրերից մեկից։ Մեր ջանքերը պետք է ուղված լինեն օր առաջ Արցախի Հանրապետության միջազգային ճանաչմանը։ Նիկոլ Փաշինյանը դա ասել է Արցախի նախագահ Բակո Սահակյանի հետ հանդիպման ժամանակ։ Ավելին, նա ասել է նաև հետևյալը. «Իմ առաջին այցը վարչապետի կարգավիճակում կայանում է հենց Արցախի Հանրապետություն, որովհետև Արցախի Հանրապետության հետ մեր հարաբերությունները առաջնային են. Ես եկել եմ այստեղ հետևյալ երկու ուղերձով»։ Լսենք նրա ուղերձները պատմության այս 5 տարվա բարձունքից։ «Առաջին, որ լիարժեք եւ անվերապահորեն իմ աջակցությունն եմ հայտնում Արցախի Հանրապետությանը եւ նրա նախագահին։ Երկրորդ, երեք ես իմ ելույթում ասել եմ, որ շատ կարեւոր ենք համարում Ղարաբաղյան հիմնախնդրի բանակցային գործընթացի շարունակությունը, որը հաշվի կառնի Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքը, եւ հայտարարել եմ, որ պատրաստ եմ բանակցել Ադրբեջանի նախագահի հետ ԵԱԿ-ի Միսկի խմբի համանախագահության շրջանակներում, բայց նաեւ կարծում եմ, որ բանակցային այդ ֆորմատը լիարժեք համարվել չի կարող, քանի դեռ դրան չի մասնակցում հակամարտության լիարժեք կողմերից մեկը՝ Արցախի ղեկավարությունը»։ Տեսնում եք ինչ ոգեշնչող տրամադրությամբ մայիսի 9-ին հաղթանակի երրատոնը տոնել Նիկոլ Փաշինյանը Արցախում։ Իդեպ այդ օրը նա այցելել է նաև Արցախի պաշտպանության բանակ, որտեղ հրամանատարական կազմի հետ հանդիպելով, այդ թվում Լևոն Մնացականյանի, որը հիմա իր շնորհիվ գտնվում է Բաքվի բանտում, ասել է, որ հայկական բանակը գտնվում է ինստիտուցիոնալ բարձր մակարդակի վրա։ 2018 թվի օգոստոսի 17-ին, այսինքն այդ ամենից 100 օր հետո, Երևանի Հանրապետության հրապարակում իր պաշտոնավարման 100 օրվա հանրահավաքի ժամանակ Նիկոլ Փաշինյանը ասել է հետևյալը. «Իդեպ ողջունելով այդ հանրահավաքին մասնակցող հազարավոր արցախցիների, սիրելի արցախցիներ, եթե իհարկե այդ հանրահավաքի մասնակիցներից դեռ ողջ մնացածներ կան,
Դուք ինչի եք եկել օգոստոսի 17-ին Արայիկ Հարությունյանի առաջնորդությամբ հանրապետության հրապարակ։ Եվ ուզում եմ իմանալ, հիմա ինչու դուք չեք գտնվում հանրապետության հրապարակում։ Պահանջներ ներկայացնելու այն մարդկանց, այն մարդուն, ով որ այս խաբերությամբ տիրացել է ձեր իշխանությունը եւ այսօր ձեր իսկ այրամբ, ձեր զավակների այրունով, ձեր քրտինքով, ձեր չարչարանքով, ձեր տասնամյակների վաստակով կերտված Արցախի հանրապետությունը գնաց է հետ 91 թվի Ալմատայի հռչակագրով եւ գոյություն ունեցող սովետական միության քարտեզներով հանձնել Ադրբեջանին։ Դուք բան չունեք ասելու այդ մարդուն։ Սամվել Շահրամանյանն է ձեր թիրախը, թե Արցախից ձեր հետ միասին եկած ձեր մյուս փախստական ճակատագրով ձեզ նույն ճակատագիրը կիսող թշվար մարդիկ։ Բան չունեք ասելու դուք սրան։ Հազարներով էիք եկել Երևանի Հանրապետության հրապարակ, որտեղ նա ասում է. Այսօր այս հրապարակում են գտնվում Արցախի Հանրապետությունից ժամանած հազարավոր մեր հայրենակիցներ։ Ուզում եմ ասել հետևյալը. Ես ասել եմ, որ պատրաստ եմ լիարժեք Ղարաբաղի հարցով բանակցել Հայաստանի Հանրապետության անունից, բայց Արցախի Հանրապետության անունից պետք է բանակցի Արցախի Հանրապետության իշխանությունը։ Այսինքն, այստեղ արդեն վտանգավոր թեզը, որ ինքը դուրս է գալի բանակցային գործընթացից։ Եթե դուք դա լսում եք ու հանդուրժում եք սրան դեռ 18 թվի օգոստոսի 17-ին։ Նա ասել է նաև, ես ուզում եմ, որ մենք բուրըն ծափերով ողջունենք Արցախի Հանրապետության մեր եղբայրներին, ովքեր հարկ են համարել այսքան երկար եւ մի քանի ժամանոց ճանապարհ կտրել եւ այստեղ իրենց ներկայությամբ հավաստել հայ ժողովրդի բացառիկ միասնությունը։ Հիմա նա նույնպես պատրաստ է ծափահարելու ձեզ, սիրելի արցախցիներ, արցախցի իջ Նիկոլ Փաշինյանի եղբայրներ, որոնք նույնպես այս անգամ ցավոք սրտի արդեն միգուցե վերջին անգամ Արցախից եկել են Հայաստան։ Մենք բան չունենք ասելու սրան, սիրելի արցախցիներ, թե թշվառությունը արդեն պարուրել է ձեզ, թե ձեզ արդեն գրավիչը 100 000 դրամ միանվագ, մի անգամ տրված դրամական օգնությունը ձեր իսկ ֆինանսական միջոցներից, որոնք սառեցված են ձեր իսկ կառավարության հաշիվների վրա։ Ո՞նց կարելի այս ամեն ինչին հանդուրժող գտնվել ու կոչվել մարդ, ու կոչվել քաղաքացի, ու կոչվել արցախցի, որի մասին երկեր ձոնել Ալեքսեյ Հեքիմյանը, լինել Մարշալ Բաղրամյանի հայրենակիցը, Հովհաննես Բաբաջանյանի հայրենակիցը, ո՞նց է հնարավոր դա լինել։ 2019 թվականի օգոստոսի 5 Ստեփանակերտ վերածննդի հրապարակ, ստեղ արդեն դուք չէիք եկել հազարներով Երևան, այլ ինքն էր եկել եւ դուք գնացել եք վերածննդի հրապարակ դրոշներով ու ջերմ ծափողջուններով դիմավորելու այնտեղ Նիկոլ Փաշինյանին եւ իր կնոջը, իր կառավարության անդամներին։ Եվ ինչ ասել ձեզ Նիկոլ Փաշինյանը վերածննդի հրապարակում, վերհիշենք դա, 2019 թվական օգոստոսի 5 Հայաստանի Հանրապետության Արցախի հպարտ քաղաքացիներ, ողջունում եմ բոլորիդ։ Հիմա էլ եք դուք հպարտ Արցախի քաղաքացիներ, չեք ուզում լսեք նրա ողջունները, չեք ուզում փոխանցել, հակադարձել նրան ճիշտ ողջուններ։ Մենք լսել ենք Սունյաց ողջունների նախադեպը, բայց դեռ չգիտենք, թե ինչպես են հակադարձում արցախյան ողջունները, բայց ուզում ենք լսել, որովհետև պատկերացումներ ենք ունեցել արցախցի մարդկանց հերոսական կերպարի, հայրենատենչ, ազատատենչ կերպարի մասին, բայց ցավոք սրտի դեռ չենք լսել արցախյան ողջունները այն մարդուն ուղված, ով որ օգոստոսի 5-ին ողջունում էր հպարտ արցախցիներին։ Նույն օրը հայության հպարտության միջնաբերդի, լսեք էլի, սա գիտեք հիմա ոնց է լսվում, հայության հպարտության միջնաբերդի Արցախի կենտրոնական հրապարակից ողջունում եմ աշխարի բոլոր հայերին, ողջունում եմ աշխարի հպարտ հայությանը, եւ ուզում եմ ոգեր կոչել այն կարգախոսը,
որ 1988 թվականին թնդում էր այս հրապարակը, վերածննդի այս հրապարակը, միացում, միացում, սա ասել է Նիկոլ Փաշինյանը, իսկ դուք լսել եք, թե ինչ ասել, ինչ ուղերձ դիմել ամբողջ աշխարհին, Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը, Ստեփանակերտի այդ նույն վերածննդի հրապարակից, որտեղ Նիկոլ Փաշինյան այդ նույն ելույթում ասում էր, Արցախը Հայաստան է եւ վերջ։ Եվ դրանից առաջ ասում, հարգելի Արցախյան հերոսամարտի, մեր բողո, ներեցեք, ոչ թե հարգելի, այլ առաջարկելա հարգել Արցախյան հերոսամարտի մեր բոլոր նահատակների հիշատակը, որովհետև այդ նրանք իրենց անձնազոհությամբ եւ նվիրումով հնարավոր դարձեցին այս օրը, երբ Հայաստանի վարչապետը Ստեփանակերտի վերածննդի հրապարակում կարող է հանդես գալ Հայաստանի Արցախի եւ Սփյուռքի ապագայի վերաբերող ելույթով։ Իսկ ինչ ասում հիմա ինքը։ Ասում է, որ դա 91 թվականից Արցախ իր վերածննդի հրապարակով, դա Ադրբեջանը եւ այն մարդիկ, ու որ ինքը 19 թվականին ասում էր հերոսամարտի բոլոր նահատակներ, որոնք իրենց անձնազոհությամբ հնարավոր են դարձել իր գարշելի ներկայություն այդ փառապանց հրապարակում, համարում է անտեղի զոհեր։ Եվ այդ զոհերի հարազատները, այդ զոհերի զավակները, լսելով նրա այսօրվա դիրքորոշումը եւ լսելով այն, ինչ իրենք լսել են վերածննդի հրապարակում այս խոսքերը, որ նրանք համադրում են, մտածում են, ինչ պիտի անեն իրանք, գնան սոցապ եւ ստանան միանվագ 100,000 դրամական փոխհատուցում, թե սպասեն բնակվարձի եւ կոմունալ ծախսերի 10,000 դրամ փոխհատուցման գումարին։ Սա պիտի լինի։ Այսինքն կարելի է այս ձևով խաբել մի ամբողջ ժողովրդի, նվաստացնել նրա սուրբ նահատակների հիշատակը, անարգել նրանց գերեզմանները, թողնել դա ճշտամու ոտքերի տակ ու ապրել կառավարական ամառանոցում իրենց այդ զավակներին, ժառանգներին թողնելով մարզադահլիճների պոլերին։ Ու դա հնարավոր է լինի պետություն այդ քաղաքացիները ու մյուս բոլորը, մենք բոլորս միասին դա կարող ենք հանդուրժել եւ կոչվել 21-րդ դարի մարդ, պետության քաղաքացի։ Իմ գիտակցությունը ինձ թույլ չի տալի հասկանալ այս իրողությունը։ Շարունակում եմ մեջ բերել Նիկոլ Փաշինյանին նույն հրապարակից, իսկ ինչպիսի դեր է ունեցել Արցախը հեղափոխության ընթացքում, նույնակերպ հազարավոր արցախցիներ, ուսանողներ, ձեռներեսներ, քաղաքական գործիչներ Երևանում ակտիվորեն ներգրաված են եղել հեղափոխության գործընթացներում։ Փաստորեն դուք ձեր իսկ տունը քանդելու հանցանքի մասնակիցներ եք եղել, եւ հիմա ընդունում եք, որ դուք մեղավոր եք ձեր այսօրվա վիճակի ու ճակատագրի համար, եւ մեղավորը սա չի, եւ մեղավոր այս հայրենիքի գողը չի, որ խափելա ձեզ բոլորիդ անխտից, եւ դուք եթե հավատացել եք նրան, հիմա չեք ուզում հավատալ ձեր իսկ ուժերին, որ կարող եք նաեւ նրան իշխանություն բերելու հետ միասին նաեւ նրան իշխանությունից հեռացնել, թե պիտի լսեք այն ցնտաբանությունները, որ իրան արևմուտքն է բերել, ռուսներն են բերել, չինացիներն են բերել, հնդիկներն են բերել, ճապոնացիներն են բերել, նախճիներն են բերել։ Ինքը ասում է, որ դուք եք բերել, դուք եք եկել մասնակցել այդ հեղափոխությանը, բա եթե դուք եք արել, դուք չեք ուզում ձեր արածի սխալը ուղղել, եւ սա վերաբերում է ոչ միայն արցախցիներին, այլ ամբողջ ժողովրդին, որ 100,000-ներով լցվել էիք Երևանի եւ Հայաստանի մյուս քաղաքի փողոցներում։ Դուք հիմա տեսնում եք, որ ինքը ձեզ դարձնում է իր հանցանքին հանցակից, երբ որ ինքը միայնակ արեա այդ ամեն ինչը,
Ձեզնից ո՞ր մեկն է իր հետ միասին հոկտեմբերի 6-ին Պրահայում փաստաթուղթ ստորագրել։ Ոչ մեկը, դա արել է ինքը միայնակ։ Բայց ինքը ասում է, որ ինքը այդ հանցանքի տերը դուք եք։ Իսկ ինքը գիտեք ինչի տերն է։ Այն միլիարդնավոր դոլարների հարստության, որ հիմա ինքը վայելում է կառավարական ամառանոցներում եւ կառավարական դղյակներում ու աշխատավայրերում։ Եվ ինչի համար է դա անում։ Որպեսզի ձեզ նորից տարագիր դարձնի, որպեսզի նոր զողողություններ տանի դեռևս ողջ մնացածներին, որպեսզի դեռևս փրկված հայրենիքի այս կտորները նույնպես հանձնի ճշտամուն։ Եվ մենք պատրաստ ենք այս ամեն ինչը ներել, եւ այդ անողը ով է, մի հատ կիսագրագետ, այդ անդաստիրակ, անկիրտ, անլվա մի արարած։ Եվ մենք դրա կողքին նույն ժամանակաշրջանում ապրելու իրավունք ունենք այդ ամենը հանդուրժելով։ Ես դա չեմ հասկանում։ Ասում է, եթե հեղափոխությունից առաջ եւ հետո Հայաստանի Հանրապետությունը կանգնած է Արցախի թիկունքին, 2018 թվականի գարնանը Արցախը կանգնեց Հայաստանի եւ հեղափոխության թիկունքին, ամուր պահելով այդ թիկունքը եւ մեծ ուժ տալով հեղափոխության գործընթացներին։ Եվ ես ուզում եմ իմանալ, սիրելի արցախցիներ, դա բարձր, չափազանց բարձր գնահատանքի արժանի իրողություն է, եւ կարող եմ լիաթոք ասել, հպարտ ենք ձեզանով, սիրելի արցախցիներ, խոնարհվում ենք ձեր առաջ, սիրելի արցախցիներ, սիրում ենք բոլորիդ, սիրելի արցախցիներ։ Չեք ուզում հիմա, սիրելի արցախցիներ, հավաքվեք նույն այդ հանրապետության հրապարակում, Բաղրամյան 26-ում, նրա աշխատավարի առջև, որ հնարավորություն տաք այդ մարդը խոնարհվի ձեր առաջ։ Բայց չէ որ նա խոստացել էր եւ ասում էր, որ խոնարհվում է ձեր առաջ։ Եվ դեսեք ինչ ասում, ասում է, մինչեւ 2018 թիվը Հայաստանն է կանգնել Արցախի թիկունքին։ Իսկ 18 թվից հետո դուք, սիրելի արցախցիներ, կանգնել եք իր թիկունքին, որ ինքը իրագործի ադրբեջանա-թուրքական հեղափոխություն, եւ ձեզ զոհողության տանելով, ձեզ սպանելով, ձեր շեն տները գույքով, կահույքով, տրանսպորտով, ամեն ինչով հանձնի թշնամուն, ու ինքը ձեզ դարձնի փախստական ու լսնի Հայաստանի տարբեր քաղաքների եւ գյուղերի փողոցները, կիսավեր նկուղները, մարզադահլիճները, ու դուք սա հանդուրժում եք, թե բոլորդ միասին, ու ոչ միայն այդ 100 000 հոգով, որ եկել եք 3 օրում, այլև մնացած 200 000 արցախցիները, որոնք արցախյան ծագումով տասնյակ տարիներ ապրում են Հայաստանում, մենք բոլորս, որ սիրում ու պաշտում ենք Արցախը, եւ մեր կյանքի ամենագեղեցիկ ու երանելի օրերն անցկացրել ենք հենց այդ Արցախում, բայց չպիտի գնանք հավաքվենք միտեղ, ասենք, արի խոնարհվի մեր առաջ, ոնց որ եւ ինքն էր ասում, որ պատրաստ է կանգնել նույնիսկ գնդակահարության պատի տակ, կախաղան բարձրացնելու հանրապետության հրապարակում, ցանկություն ունի այդ մարդը, թեկուզ ապօրինի։ Այստեղ ասե, երկու անգամ Արցախը Հայաստանն է եւ վերջ։ Արցախի, ասում Հայաստանի եւ Արցախի հայ ժողովրդի ինքնիշխանությունը բարձրագույն արժեք է։ Բայց հիմա էլ ասա, բա հիմա էլ գնա վերածննդի հրապարակ եւ ասա, բա դու ո՞նց էիր գնացել վերածննդի հրապարակ, ում շնորհիվ էիր գնացել, բա ասում ես նախկինները վատն էին, բա պաստորը ստացվում է, որ դու մինչև քո իշխանության գալը մեր ժողովրդի ստեղծած ջանքերի արդյունքում կարողացել ես հայտնվել Ստեփանակերտի վերածննդի հրապարակում եւ տենց հոխորտանքներ անել, իսկ հիմա ինչի՞ չես գնում։ Դե հիմա գնա, հիմա է անդեքո տեղը, բայց այդ ո՞նց եղա, որ մինչև քո իշխանության գալը մենք բոլորս կարողում ենք ընդեղ գնալ, ընդեղ ապրել, ընդեղ աշխատել, ընդեղ գնալ զբոսաշրջության, մեր ընտանիքներին տանել, վայելել Արցախը, իսկ այդ ամեն ինչից մենք զրկվել ենք քո իշխանության գալուց հետո, քո իշխանության գալուց հետո մենք իսկի Հայաստանի մեջ չենք կարողանում տեղ գնալ, բայց այդ ո՞նց եղավ։ Բայց դրա պատասխանը ով պիտի տա եւ ով պիտի պահանջի։ Եզրափակում եմ այս մասը Նիկոլ Փաշինյանի խոսքերով։ Եվ ուրեմն կեցը ազատությունը, կեցը Հայաստանի Հանրապետությունը, կեցը Արցախը,
Գեցես փյուրքի հպարտ հայությունը, գեցենք մենք բոլորս, որ ապրում ենք եւ ապրելու ենք ազատ եւ երջանիկ հայրենիքում, ազատ եւ երջանիկ Հայաստանում։ Ապրում ենք հիմա մենք ազատ եւ երջանիկ Արցախում ու Հայաստանում։ Ազատ ու երջանիկ ենք մենք։ Իսկ եթե մենք դժբախտ ենք, եթե մենք տարագիր, եթե մեր զավակները զրկվել են իրենց կյանքի ապրելու իրավունքից, եւ մենք պիտի պատասխան չպահանջենք այն մարդուց, ով որ մեզ դրել այս վիճակի մեջ եւ պատրաստ են նրա դատարկախոսությունն ու զազրախոսությունները լսել իր տգիտությունը ցույց տնող թեզերը ներկայացնելուց, Եվրոպացիները կարող են նրան հոտնկայս ծափահարեն։ Իսկ մենք միգուցե պետքա հոտնկայս այլ արարողություն անենք։ Որտե՞ղ մենք պարտավոր ենք դա անել։ Պարտավոր ենք տեր կանգնել մեր պետությանը եւ թույլ չտալ, որ այդ կիսագրագետ, անգրագետ, տգետ, դավաճանը, հայրենիքի գողը այս ամենը անելուց հետո նման զանգվածային խարդախության ու խապկանքից հետո շարունակի իշխել մեզ, մեր ժողովրդին, այն նույն մարդկանց, ում առաջ ինքը գլուխ է խոնարել։ Նորից եմ ասում, ես չեմ հասկանում այս ամենը։ Չէ՞ որ ինքը սա, սիրելի արցախցիներ, ինչ հիմարություն ուզում է ձեզ ասեմ, բա լավ, բա դուք պիտի ձեր տեսածին գոնե հավատաք։ Դու լավ չի տեսնում, որ սա տապալել է բանակցային գործընթացը։ Դուք չգիտեք, որ սա 2018 թվից մինչև պատերազմ 20 թիվ, 2 տարի։ Գիտեք, սահմանադրության իշխանության ժամկետը պաշտոնավարման 5 տարին է։ 2 տարին դա արդեն մոտ կեսն է։ 2.5 տարին նրա պաշտոնավարման ժամկետի կեսն է։ Եվ այդ կես ժամկետը պաշտոնավարելուց նա մի օր չի ասել ձեզ ինչ ասում է հիմա։ Նա մի օր չի ասել մեզ, որ գոյություն ունի Ալմատայի հռչակագիր։ Նա չի ասել, որ Արցախը կարա լինի Ադրբեջանի կազմում։ Նա չի ասել, որ արցախցիները պետք է տեղահանվեն։ Եվ նա չի էլ բանակցի Ալիևի հետ միջազգայինորեն ընդունված ձևաչափում, բայց ուղիղ շփումները հաստատ է ազգային անվտանգության ծառայության տնօրենների միջոցով, երրորդ երկրում փակ ծրարներ փոխանակելով, տարելա մեզ պատերազմի դիտավորյալ։ Եվ ի՞նչ արել պատերազմի ժամանակ։ Թողել բարձին թողի վիճակում, չի կարողացել կառավարել երկիրը եւ հասցրել այն դրան, որ ստորագրվի նոյեմբերի 9-ի հայտարարությունը։ Իսկ ի՞նչ արել դրանից հետո։ Գոնե պահպանելա նոյեմբերի 9-ի դրույթները։ Ոչ մեկը, որը վերաբերում էր Հայաստանին։ Տարելա մեզ նոյեմբերի 9-ից հետո 2020-ից հենց նաեւ մինչև 2022 թվականի հոկտեմբերի 6, 2 տարի շարունակ նա չի կարողացել նույնիսկ նոյեմբերի 9-ի մեզ համար կապիտուլյացիոն պայմանագրի փշրանքները պահպանել եւ ստորագրել հոկտեմբերի 6-ի փաստաթուղթը Պրահայում, որը իր բովանդակությամբ շատ ավելի վտանգավոր էր ու կործանարար, քան նոյեմբերի 9-ը, եւ այսօր Արցախը ամբողջությամբ մնացել է ճշտամուն եւ հայաթափվել այդ հոկտեմբերի 6-ի փաստաթղթով։ Դուք գնացել եք իրար եք ուտում։ Սամվել Շարամանյանը հոկտեմբերի 6-ին ով էր, որ հիմա դուք գնացել եք նրանից բան եք պահ։ Բայց դուք չեք հասկանում, թե ինչի հետևանքով է այս ամեն ինչ եղել։ Ո՞վ է ձեր դժբախտությունը կերտողը, ո՞վ է ձեր դժբախտությունը ստեղծողը, ո՞վ է ձեզ 6 ամիս թողել անսնունդ, անդեղ, անբժիշկ, անվառելիք։ Հեղինակ չունի այս ամենը։ Լավ, ասենք ո՞նց կարելի է այտենց հիմար բաներ մտածել։ Ասենք օրինակ, ասե բոլորը մեղավորեն բացի դրանից, բա պետության ղեկավարը իր պաշտոնավարման շրջանի համար պատասխանատու չի։ Այսինքն հիմա այս պահի 2023 թվին ելնի իրադարձություն, ու դու ասես, որ դրա մեղավորը 20 տարի առաջվա ղեկավարն, այսինքն հիմիկվա ղեկավարը մեղավոր չի, մեղավորը 20 տարի առաջվա ղեկավարը։ Սիս բան ո՞ս կարելի ասել։ 50 տարի առաջվա մեղավորներ կան, կամ ասենք հիմիկվա մեղավորներ կան, բայց դրանք
Ռուսներն են, ամերիկացիներն են, Շարլ Միշելն է, հա, դες բան կարելի է ասել։ Բա քո պետության ղեկավարը չի պատասխանատուն քո պետության համար։ Ընդ որում այն ղեկավարը, որը եկեք ովս հրապարակում ելույթ ա ունեցել եւ գլուխ ա խոնարեք ու առաջ եւ խոսել ա քո իրավունքների պաշտպանության, քո անկախության միջազգային ճանաչման մասին եւ դա է արը։ Իսկ եթե դա չի արը, ուրեմն ինչ պիտի անել։ Պետք ա հանել եւ շպրտել։ Իսկ այսօր բերել ա ռեկորդային, այսինքն համաշխարհային պատմության մեջ, այտենց արտագաղթ երբևէ չի եղել, որ 100 000 մարդ 3 օրում դատարկի իր հայրենիքը։ Դες բան պատմության մեջ չի եղել, այլ ո՞նց։ Նայեք, ո՞նց ա հանձնել Նիկոլ Փաշինյանը Ստեփանակերտ Ալիևին։ Գորգերը փռած, վարագույրները կախած, կահույքը դրած, կոմպյուտերները մեջը, ծրագրային ապահովումով ֆայլերը մեջը, ռեստորանները գույքով, սեղանաթորով, խոհանոցային սարքավորումներով, հյուրանոցները լվացքատներով, ռիսեպշնով, սենյակներով, բաղնիքում օճառները դրած, սեզ մայրաքաղաք են հանձնում ճշտամու, աշխարհի պատմության մեջ դες բան եղել է։ Դու նայեք կադրերը, թե գերմանացիները ոնց են իրանց մայրաքաղաքը հանձնել սովետական միությանը։ Ու նայեք, թե Նիկոլ Փաշինյանը ոնց է մեր մայրաքաղաքը հանձնել Իլհամ Ալիևին։ Սես բան ալնում։ Բա դա ով է արել։ Ու ինչ է տալի ձեզ դրա համար։ 100 000 դրամ։ Ընդ որում միայն մարզերում, որպեսզի հանկարծ Երևան ոչ մի արցախցի չգա։ Այն դեպքում, երբ որ Արցախի բնակչության շուրջ կեսը ապրել է Ստեփանակերտում, այսինքն քաղաքային բնակչություն։ Հիմա քաղաքային բնակչությունը տարել են ստիպած, ասում են գնացեք ապրեք սահմանամերձ գյուղերում, որոնք հիմա իր տեսակետներով թիրախ են, այսինքն ինքնդեղից էլ հենա պետքա զորքը հետ քաշի, տենց էր ասում Ստրասբուրգում եվրոպական խորհրդանի առաջ, որոնտեղ հենա պետքա անկլավներ զիջի, որոնցով այդ տարածքների հետ կապը կորելու է։ Ու դա տալիս է նաև դրամական փոխհատուցում բնակվարձի եւ լույսի եւ ջրի էլեկտրաէներգիայի համար 10 000 դրամ ամեն մարդուն, 3 հոգանոց ընտանիքի 30 000 դրամ, հեսա ձմեռը ձեր գազի վարձը լելու է 80 000 դրամ։ Ընդ որում, այդ օգնությունները, սիրելի արցախցիներ, դուք ստանալու եք մինչև դեկտեմբեր, որովհետև այդ փողը, որ տալիս է, ովայի ժառանգությունից չի տալի։ Դա 2023 թվականի Հայաստանի պետական բյուջեում Հայաստանի կառավարությունից Արցախի հանրապետությանը նախատեսված միջոցներից է տալի։ Այն 3.1 միլիարդից, որ հիմա սառեցված է, ու նույնիսկ Արցախի պետական մարմինների աշխատողների սեպտեմբեր ամսվա աշխատավարձը չեն տվել ու չեն տալու, ոչ սեպտեմբերինը, ոչ հոկտեմբերինը, ոչ նոյեմբերին ու դեկտեմբերը։ Այդ մի քանի կոպեկ փողը տալիս են ձեր փողերից, բայց քանի որ 2024-ի բյուջեում արդեն Արցախին գումար չեն նախատեսելու, 24-ին ձեզ 0 դրամ են տալու, շատ մեծ հավանականությամբ։ Կսպասենք, կտեսնենք, որովհետև իրանց ուզածը այն է, որ Արցախը հայերը լքեն Հայաստանը։ Արդեն երկու կառավարության նիստի ասում է, նախորդին ասած 2500 արցախցի արդեն գնացել Հայաստանից, վերջին կառավարության նիստին հոկտեմբերի 19-ին ասում է 3000 են գնացել, ասի գնացեք ստեից, որը Կրաստադարում, Մոսկվայում, Սանկտպետերբուրգում, չգիտեմ որտեղ բարեկամ ունեք, թողեք գնացեք։ Գնացեք առաջին, որպիսի քաղաքական վտանգներ չներկայացնեք իր իշխանության համար, հանկարծ ցույցի դուրս չգաք, բողոքի ակցիա չանեք։ Գնացեք, որպիսի հանկարծ Արցախ հետ չվերադառնաք, որտեղ կարող հանկարծ մեկ է տեսար Հայաստանում դուքիկները իշխանության փոփոխության մասնակցեցիք, Հայաստանում գիտակից մարդիկ գտնվեցին, իշխանապողություն արեցին, միջազգային հարցեր բարձրացեցին, Արցախի կարգավիճակ վերականգնեցին, բռնի տեղահանվածների հետ վերադարձի հարց լուծեցին, որպեսզի դուք հետ չգնաք Արցախ, դա մնա Ալիևին, ինքն էլ ça պայմանավորվե։ Իրանց պայմանը տենց է, որ ընդեղ ոչ միայն հայերը պիտի դուրս գան, այլ պիտի հայը ընդեղ չգնա։ Դա համար դուք պետք է հիմա Արցախից հեռու լինեք։ Բայց եթե դուք Գորիսում լինեք, ինչա 50, 60, 70 կիլոմետր, նորից հետ կգնաք, չէ՞։ Ռուսաստան, հեռու, Ամերիկա, որտեղ հեսա դեսպանություններին եք ասել, այս եվրոպական երկրներին արագ վիզա կտան հեշտ։
Նույնիսկ փախստականի ճամբարներ կստեղծեք, ասեն դավա եկեք ստեղ մենակ որպեսի հետ չգնանք։ Սա երկրորդ եւ երրորդը որպեսի սոցիալական բեր չլինի իրանց համար։ Լավ է, էլեկտրաէներգիայի 10,000 դրամն էլա չէ փող։ Հենա կտանեն Snoop Dogg-ին կտան այդ փողերը։ Իրանց իրար մեջ կտան, տներ կառնեն Երևանում։ Ինչի՞ պետք է ձեզ տան այդ փողերը։ Դա համար սոցիալական բեռն է պիտի թույլացվի։ Գնան արցախցիները ստեղից։ Արդեն պարզա, որ արցախցիներ կենսաթոշակառուները լուրջ խնդիրներ ունեն իրանց կենսաթոշակի հաշվարկման եւ վճարկման հետ կապված։ Հետո՞ ասում որ նրանք արդեն կենսաթոշակառուներ որպես կանոն տարիքով հիվանդ մեծ մարդիկ 6 ամիս առանց դեղ, առանց սնունդ, նրանց առողջական վիճակը հիմա բնաջնջում է սա մեր ժողովրդին։ Եվ սա վտանգ է ոչ միայն այսօր, այս 100,000 մարդու համար, այլ բոլորիս համար։ Լավ, ես չեմ հասկանում։ Գիտակցությունը մի բան է, բայց կենթանական բնազ նույնիսկ գոյություն ունի։ Լավ, ես կենթանական բնազն էլ ամեն մեջ վերացե, որ կենթանում ուզում է սպանես, ինքը փախնում է, հարցակվում է, մի բան անում է, չէ՞, դիմադրություն է, չէ՞, ցույց տալի։ Բոլա մենք մեր ժողովուրդը, լավ, ասես իսկան տարի գովել ենք 5000 տարվա պատմություն ունեցող ժողովուրդը, գահասնի 21 դարում ու մի հատ կիսագրագ այդ խեղկատակ վերցնի այս ժողովրդի հետ սենց բարվի, ու այս ժողովուրդը հանդուրժի ու գալիս է կանգնում է մեկ, ասում է մենք սրան չենք վստահում, ես ինչը սրան մարդ, այն ինչը դրա մարդ, այսինքն որ չեք վստահում, ստացվում է որ ում եք վստահում, Նիկոլ Փաշինյանի։ Ասենք ես հոկտեմբերի 20-ին գնացել էի Հանրապետության հրապարակում, կանգնել էի մենակ։ Դուք էլ ինձ չեք վստահում ու չեք գալի։ Ես ձեր համար վստահելի չեմ։ Նիկոլ, նա ձեր համար վստահելի։ Բայց եթե դուք չեք, չեմ ասում, այն կողք եկեք կանգնեք։ Ամենքը ձեր տեղը կանգնեք։ Դուք մի տեղ կանգնեք, մենք կանգ միանանք, իրար մեջ խոստե անցի հարց չէ, այսինքն եթե դու անվստահություն ես հայտնում, այդ անվստահությունը պիտի արտահայտես, չէ՞։ Ես իմ խոսալով խոչի դա արտահայտ, խոսալով խո բան չի փոխվում, ձեր լսելով խոչի դա արտահայտում, դե հիմա լսեք, ասեք հա ճիշտ է ասում, փաստերով ասում, ճիշտ է ասում ես մարդը, ջանդամը որ ճիշտ չի ասում, ո՞վ է պետք դրա ճիշտ ասելը, այդ ասելը պիտի գործողություն դառնա, չէ՞։ Բայց այդ ասելը գործողություն չի դառնում, դրա արժեքը ինչու՞ն է, չունի դա արժեք։ Իսկ մենք պետք է մի օր դանենք, թե չէ։ Պետք է հիմար այդ կարծրատիպերը, որոնք այդ բանալի բարերով մցրել են մարդկանց գլուխների մեջ, նախկինները, թալանը, Lexus-ը, չգիտեմ, դղիակը, այդպես հիմար բարերը լցրել են մարդկանց գլխի մեջ, ու դղի իրական դղիակները, իրական մեքենաները, իրական հարստությունները, միլիարդավոր դոլարների հարստությունը թողել են, շտամուն եկել են։ Հենա մեդ հաշվեք Արցախի Թշնամուն թողած նյութական կորուստը, նյութական։ Ու դա պետք է հանդուրժեն, ու լսա մինչև հիմա ալում ասում է, այն որ ազգային ժողովում դեպուտատ երբ բնորը սարքել եք Lexus-ի բան, Lexus-ի խանութը ուր է, երբ բնորը ուր է, դու ես երբ բնորը բերե հասցրե մինչև Lexus-ի խանութ, այդ Lexus-ի խանութը եթե Lexus առնող կա, այդ դու ես, մի միլիոն դոլարի Lexus մենակ քո համար է սառը, 150 դոլարի Lexus կնգատ համար է սառը, Lexus առնողն ինքն է, երաբնորը Lexus-ի խանութին հասցնողը ինքն է, հլը մեր դրանից դժգոհողն էլ ինքն է, այն միստեր են նստած լսում են, մենք էլ ստեղից ենք նստած լսում, սես բան ոս կարա լինի։ Արցախի Հանրապետության վտարանդի իշխանությունը պետք է վերականգնվի, շատ կարճ ամփոփում եմ։ Արցախի ազգային ժողովի հարգելի պատգամավորներ, ովքեր հիմա գտնվում են Երևանում, շտաբ կարգով պետք է հրավիրել Արցախի ազգային ժողովի հատուկ նիստ, արտահերտ նիստ, առաջին վտարանդի արտագնա նիստը Հայաստանում։ Իմ կարծիքով ես խորին հարգանքով դիմում եմ Հայաստանի գիտությունների ազգային ակադեմիային եւ Մայրաթոր Սուրբեշ միասնին, որպիսի նրանք հյուրընկալեն Արցախի Հանրապետության ազգային ժողովին իրենց հարկի տակ։ Շատ լավ կլի իհարկե, այս իշխանության պայմաններում դա հնարավոր չի, դիմում եմ մեր ընդդիմադիր պատգամավորներին, որպիսի նախաձեռնություն ցուցաբերեն, պահանջեն Հայաստանի ազգային ժողովից, որպիսի այդ նիստը լինի հենց ազգային ժողովի նիստերի դահլիճում,
Մենք ամեն ինչ պիտի անենք, թող դախաձեռնությունը ցուցաբերեն, ամբողջ ժողովրդով գնանք, լցվենք ազգային ժողովի շենքի մոտ, եւ ասենք, որ պիտի Արցախի ազգային ժողովի նիստը լինի Հայաստանի ազգային ժողովի նիստերի դալիճում։ Եթե ոչ ծայրահեղ դեպքում գիտությունների ազգային ակադեմիայում կամ Մայրաթոր Սուրբ Եշմիածնում Արցախի ազգային ժողովը պետք է վերաբերմունք արտահայտի Արցախի լուծարելու այդ ապօրինի հրամանագրի մասին, որի վերաբերյալ Սամվել Շահրամյանը արդեն իսկ որոշակի հույս ներշնչող տեսակետ է հայտնել, որ նման հրամանագիր իրավական ուժ չունի ինքը, այսպես ասած ստորագրողը, դա պետք է ասի ոչ թե ցուցարարների առաջ, այլ Արցախի ազգային ժողովի պատգամավորների առաջ։ Եվ Արցախի ազգային ժողովը բանաձև պետք է ընդունի Արցախի բոլոր իշխանության մարմինների ֆունկցիոնալ գործունեության վերաբերյալ։ Արցախի ազգային ժողովը պետք է հայտարարություն տարածի ազգային ժողովի նախագահի պաշտոնավարման անհնարինության վերաբերյալ, քանի որ նա ապօրինաբար գտնվում է Բաքվի բանտում և ընտրվի ազգային ժողովի նոր նախագահ։ Իշխանության բոլոր մարմինները պետք է շարունակեն իրենց ֆունկցիոնալ գործունեությունը։ Ես դիմել եմ այդ գաղափարն, ասել եմ, հիմա էլ եմ դիմում։ Մենք ազգովի խնդրենք, չգիտեմ, մի հատ համազգային ստորագրահավաք կազմակերպենք, դիմենք մեր ժողովրդին նվիրյալ զավակ, ազգային հերոս, արգենտինահայ բարերար Էդուարդո Էրնեկյանին, որը հանդիսանում է Հանրապետության հրապարակի վրա նախկին արտգործնախարարության էներգետիկայի և տարածքային կառավարման նախարարության այդ վարչական շենքի սեփականատերը, մասնավորը, իր սեփականությունն է, տանգո ՍՊ-ին պատկանող ընկերությունը, դա պետության հետ կապ չունի։ Չի էլ օգտագործում այդ շենքը, ինչ առել է 14 թվից։ Խնդրենք, որ իրանք այդ շենքը անհատույց տրամադրեն Արցախի իշխանություններին։ Արցախի իշխանությունների նստավայրը պետք է գտնվի Երևանի կենտրոնում, Հանրապետության հրապարակում, նույն բարձրության վրա պետք է տեղադրվի Արցախի դրոշը, ոնց որ Հայաստանի դրոշն է։ Եվ այդ իշխանության մարմինները պետք է իրենց ֆունկցիոնալ գործունեությունը շարունակեն, և Արցախի ազգային ժողովը, և նախագահը, և կառավարությունը պետք է տեղակայվի Հանրապետության հրապարակում։ Պետք է թախածագին խնդրենք Էդվարդո Էրնեկյանին իր սեփականությունն է, մենք չենք կարա իր գույքի վրա որոշումներ կայացնենք, ուղղակի խնդրանքով դիմենք, որ ինքը անատույց դա տրամադրի Արցախի իշխանություններին։ Ոչ մի բան չի կա, Նիկոլ ինչ կարա անի դրան, Արգենտինայում ապրող մարդը, ոչ կարա նրա գույքին ունեցվածքին բան դնի, ոչ կարա ձերբակալի, ոչ մի բան չի, իր սեփական գույքն է, ոնց ուզի տես կտնորինի։ Բայց շատ խորհրդանշական կլինի, որ Արցախի իշխանությունները տեղակայվեն հենց Հանրապետության հրապարակում ու մի վայրում։ Իդեպ ասեմ, որ Հանրապետության հրապարակում մի ուրիշ շենք են դրել վաճառքի, Փոստի և Տրանսպորտի նախարարության շենքը։ Եթե կան արցախցի գործարարներ դրսում ապրող, բաց բաժնետիրական ընկերություն են ստեղծել օգոստոսի 17-ին, Republic Plaza-ն է կոչվում, ձեռք բերեք դրա բաժնետոմսերը, 50 միլիոն դոլար արժի, ձեռք բերեք այդ բաժնետոմսերը և այդ շենքը օգտագործեք բացառապես հանրային կարիքների համար, Արցախի իշխանություններին և Արցախի համասանը թոնդը տեղակայվի, Արցախի հանրային հեռուստաընկերությունը, բոլոր մարմինները Արցախի պետք է շարունակեն գոյություն ունենալ։ Իդեպ ասեմ, որ պետք է շատ արագ բոլոր արցախահայությանը տրամադրվեն առանձին հատուկ անձնագրեր, որպեսզի այդ անձնագրերով 2025 թվականին կազմակերպվի Արցախի ազգային ժողովի և նախագահի հերթական ընտրությունները, որպեսզի լիարժեքությունը, օրինականությունը այդ մարմինների շարունակվի, 25 թվին նրանց լիազորությունների ժամկետը լրանում է, 24 թվին նրանք պետք է ունենան անձնագրեր, որ 25 թվին նույն իրենց օրենքներով, ոնց որ հայակվեն կազմակերպեց ամբողջ Հանրապետությունում, տեղամասեր բացվեն, արցախահայությունը գնան, իրենց պարլամենտ, իրենց նախագահին ընտրեն։ Այդ անձնագրերի շահառու պետք է լինեն ոչ միայն այս մի քանի օրերին Արցախից Հայաստան եկած 100 հազարը, այլ նաև Հայաստանում մինչ այդ ապրած ծագումով արցախցի բոլոր քաղաքացիները, բացի իրենց Հայաստանի քաղաքացու անձնագրից, որը կլինի պաշտոնական փաստաթուղթը, նաև պետք է ունենան մյուս անձնագիրը միայն ընտրություններին մասնակցելու և Արցախի իշխանությունների հետ հարաբերությունների համար։ Պետք է շարունակի գործել հայաստանյան առաքելական Սուրբ Եկեղեցու Արցախի թեմը։ Խնդրանքով դիմում ենք Մայրաթորին, Էշմիածնին, Վեհապար Հայրապետին, որպեսզի Երևանի կենտրոնական եկեղեցիներից մեկը, կլինի դա Սուրբ Աննա եկեղեցին, թե Սուրբ Գրիգոր Լուսավորիչ Մայր եկեղեցին, պետք է լինի Արցախի թեմի նստավայր։ Եվ Արցախի թեմը պետք է շարունակի իր հոգևոր ծառայությունները ոչ միայն Արցախ հայության, այլ մեր բոլորին։
Զինված ուժերում պետք է ձևավորվի Արցախի պաշտպանության բանակ-անունով հատուկ զորամիավորում, որը պետք է տեղակայվի Վայոց զորի, Սյունիքի և Գեղարքունիքի մարզերի տարածքում։ Նույն բանակային ստորաբաժանումներով, իր նույն գնդերով, նույն ռազմակազմով Արցախի պաշտպանության բանակի ողջ հրամանատարական կազմը, սպայական կազմը պետք է ծառայի Արցախի պաշտպանության բանակ անունը կրող զորամիավորում, որը պետք է լինի Հայաստանի զինված ուժերի մի ստորաբաժանում, ոնց որ միշտ եղել է։ Մի խոսքով, սրանք դեռ առաջարկությունների մի մասն է, պետք է քննարկել, բայց ապահովել Արցախի ողջ իշխանությունների գործունեությունը, մինչև որ մենք ազատվենք այս չարիքից և հնարավորություն կտանք մեր Արցախահայությանը իրենց իշխանության ինստիտուցիոնալ մարմիններով վերադառնալ իրենց հայրենիք և շարունակել իրենց բնական կյանքը։ Իսկ այս ամենին հասնելու համար պետք է ընդամենը պայքար, պետք է պայքար, սիրելի արցախցիներ, ձեր դժբախտությունների պատճառը մի հոգի է և նրա գլխավորած հանցախումբը։ Այդ մի հոգու անունն է Նիկոլ Փաշինյան, այդ մի հոգին շատ որոշակի մարդ է։ Ես մի բան եմ ուզում ձեզ տենց հռետորական հարցով դիմեմ, ասենք դուք պատկերացրեք Արցախում ձեր տանը ապրում էիք, ես գալիս եմ, մտնում եմ ձեր տուն, գողանում եմ ձեր հեռուստացույցը, ուզում եմ հասկանամ ձեր ռեակցիան ինչ ալելու, դուք ինչ պիտի անեք տենց ժամանակ, չես ասի, ախ ոխ, այսի չես անում, ասիք չես ասի, արա իմ հեռուստացույց դուր ես տանում, ախ ապուշ չես, պիտի մի բան կանխ ես, չէ՞ դա, ասես ոնց ես իմ տանեղացը գողանում, այ ինչ հեռուստացույց, դուք տեսնում եք սա ձեզից ինչ է գողաց է, դուք չեք տեսնում սա ձեր ամբողջ ունեցած ամբողջ տասնամյակների ստեղծած նա գողաց է, բա եթե մի հեռուստացույցը մարդը մտի քո տնից տանի, պիտի թույլ չտաս, մեկը գա իմ տան կոմպյուտերը տանի, բայց չեմ ասի ինչ ես անում, բայց ավ ամբողջ եղածը տանողին դու բան չունես ասելու, հիմա դուք երեխա ունեք, ընտանիք ունեք, հարազատ ունեք, մեկը գա հիմա ձեր երեխուն սպանի, չես ասի ինչ ես անում, արա ոնց ես իմ երեխուն սպանում, ես իմ հարազատին ոնց ես սպանում, դիմադրելու ես, չէ՞, բայց դուք չեք հասկանում ով ասպանեց ձեր հարազատներին, բայց 2020 թվականի սեպտեմբերին, հոկտեմբերին լայվ էր անում, սենց մտնում էր ուղի, եթեր ասում էր սա մեր սարդարապատնա, մարդու կնիկ, չգիտեմ ինչ, հելեք եկեք, տնից կաստրուկները դրեք, գխներիդ եկեք, գնացեք մարտի, կոչեր էր անում, կամավորականների էր հրավիրում, այդ մեր հայրենիքը պիտի պաշտպանենք, ինքը չէր ասում, բայց իմ ասում է, դա Թուրքի հող է, պիտի 91 թվից ասում, Ալմատայի հռչակագրով ասում է, դա Ադրբեջանը, բայց որ դա Ադրբեջանը, դու ինձ ինչ գործ ունեիր, մարդկանց ինչ էիր կոչանում, ոնց դե կռվում էի, ոնց դե Ադրբեջանը, մի հոգին կարա տենց մարդուս, ու այդ զոհողությունն էլ ասում է, դե հիմա, մարդուն զոհվել է, իր հայրենիքը պաշտպանել է, հանձնել են հողին, հող հանձնել են չտամուն, էլ եկել են ստե 100,000 դրամ միանավակ դրամական փոխադրություն ես տանում, սենց բանալնում, նայա սպանե, նայա սպանե բոլոր զովվածներին, նայա արժե զրկե առաջի պատերազմի, ապրիլյան քարոյա պատերազմի բոլոր զոհերի հիշատակը անարգումը, հասկանում եք, նրանց գերեզմանները այսօր որ պղծվում են շտամու կողմից, մեր եկեղեցիներն ու վանքերը, որ պղծվում են շնամու կողմից, մեղավոր կա, չէ դրա համար, բա ով ա նա, բա նա պատասխան չունի տալու, հոգևորականները, գլուխները կախել են, եկել են նենց աղոտք է կա, աղոտք է կանում, աղոտքով, այ հիմա ձեր հարցերը լուծվելու, բա ամարասը, դատիվանքը, Ղազանչեցոց վանքը, Գտչավանքը, Թշնամուն թողած, պղծված, հուշարձանները, սրբավայրերը, Թշնամուն տված մարդուն դուք բան չունեք ասելու, թելը մի հատ էլ գնում օրհնում է, Նավասարդ Կճոյանը գնում է Տիգրան Ավինյանին օրհնում է, ասում է, որ միասին պիտի լուց քաշեն, մի գուցե պետք է հենց իրենց միասին ուղարկեն լուց քաշելու, իսկ այն իրական հոգևորականները, որոնք աստծով են ապրում, որոնք սրբություններով են ապրում, ոնց են հանդուրժում, իսկ այդ հանդուրժելը, չհանդուրժելը ոնց պիտի արտահայտվի, վանքում աղոթելով, վանք պիտի ունենակ, որ աղոթեք, ես եկեղեցում մի օր առանձին եմ անդրադառնալու, ես դեռ սպասում եմ Էշմիածնի որոշման Արցախի իշխանություններին հյուրընկալելու իմաստով,
Ես անփոփոմ ունեմ դեռևս հայի առաքելական եկեղեցու այս ժամանակաշրջանի առաքելության վերաբերյալ։ Իսկ դրա համար ցիելի ժողովուրդ, այս մեղավորները 200 հոգի են ու դրանք այսօրվա նման չպիտի այսպես հանգիստ թրև գան։ Անդրանիկ Քոչարյանը, Սամվել Բաբայանը, Գուրգեն Արսենյանը եւ մյուսները չպիտի բերանները բաց հանգիստ քայլեն այս քաղաքի փողոցներում։ Նիկոլ Փաշինյանը եւ իր հանցախմբի այս ոտ ու գլուխ 150-200 հոգին հանգիստ ապրելու իրավունք չպիտի ունենան, եթե իրենք մեզ այս անհանգստությունը, այս ողբը, այս դժբախտությունը պարգևել են։ Իսկ այդ անհանգստությունը մենք գոնե մեկ օր պետք է իրենց պատճառենք։ Իսկ այդ անհանգստությունը մեկ օր միասնական պայքարով պատճառելով մենք կանխելու ենք այս ողբերգությունը, մենք այս դժողքը կանգնեցնելու ենք եւ նորից մեր երկիրը դարձնելու ենք դրախտ։ Շնորհակալ եմ ձեր ուշադրության համար։